Պաշտպանենք Թեղուտը սոցիալ-տնտեսական բնապահպանական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ Մանես բարեգործական հիմնադրամի եւ Թեղուտ փակբաժնի տիրական ընկերության աջակցությամբ Թեղուտում եւ Շնողում իրականացվեց «Մաքուր պահենք մեր հողնու ջուրը» խորագրով հերթական ակցիան։ Ակցիայի սկզբում տեղի ունեցավ Թեղուտ եւ Շնող գյուղերի գրադեաններին եւ Շնողի շախմատի տանը համակարգիչների եւ գրքերի հանդիսավոր նվիրաբերում։ Ընդհանուր թվով նվիրաբերվեց 6 համակարգիչ եւ շուրջ 600 կտոր գրականություն։ Գրադեանից օգտվողներ շատ ունենք ակտիվիստներ։ Օգտվում են։ Հիմա էլ ավելի հնարավորությունները մեծ կլինի, կօգտվեն։ Իհարկե շնորհակալություն բարերարներին, որ հիշել են նաև գյուղական դպրոցներին, գյուղական կուլտուրայի տներին։ Ես ինքս էլ շատ սիրում եմ կարդալ եւ երեխաներին էլ խորհուրդ եմ տալիս կարդալ։ Ռուսական գրականությունը նոր իմացանք, որ գրադարանը արդեն համալրվել է նոր գրքերով, շատ ուրախացանք, որի համար մենք երեխաներին, եթե խորհուրդ ենք տալիս օգտվելու գրադարանից, այսինչ ասենք հեղինակի գրականությունից, ինչ որտեղ պատճառաբանություններ կային, որ չկա գրադարանում, ասենք կամ մեր, կամ այստեղ, հիմա դրա համար շատ ուրախ ենք։ Շնողի գրադարանի տնօրեն Անահիտ Հովոսյանն ասում է, որ նկատելի է նոր տեխնոլոգիաների ազդեցությունը գիրք կարդացողների թվ Բականակի վրա։ Գյուղի գրադարանը 600-ից ավելի կայուն ընթերցող ունի։ Օրական միջինը 10-ից 15 ընթերցող է այցելում գրադարան։ Կթավայնացնենք մեր գրականությունը, երեխաներն արդեն շատ հեշտությամբ, առանց գրացուցակների միջնորդությամբ կարան իրանց գրականությունը փնտրեն համակարգիչում։ Լավ գրականություն են, մասնագիտական գրականություն կան դասական գրականություն, հայ գրողների, արտասահմանյան, ամեն դեպքում գովելի է։ Ու շնորհակալություն եմ հայտնում դրա համար։ Երկու համայնքների գրադարաններն էլ սովորականից մարդաշատ էին։ Ընթերցողները շտապել էին տեղեկանալ իրենց գյուղում գործող գրադարանի նոր հնարավորությունների մասին։ Գոհար Շախյանն իր համադասարանցիների հետ Շնողի մշակույթի տանը գործող գրադարանում է։ Նա հաճախ է օգտվում գրադարանից հիմա առավել, քան ուրախ է, որ իրենց գյուղի գրադարանը համալրվել է ոչ միայն նոր գրականությամբ, այլև համակարգիչներով։ Գրքից ստանում եմ գիտելիք, որը չեմ փոխարինի ոչ մի բանով։ Ուրախ եմ, որ գրադարանին նվիրել են համակարգիչներ, այն թվեր չի փոխարինի ոչ մի գրքի, սակայն արդեն համացանցի օգնությամբ կարող են գտնել այն գրականությունը, այն նյութերը, ինչ որ իրենց պետք է, սակայն գրադարանում չկա։ Նվիրաբերված պենսիում 4 համակարգիչները նախկինում օգտագործվել են բարդ նախագծային առաջադրանքներ կատարելու համար։ Այսօր Մանես բարեգործական հիմնադրամի շնորհիվ նրանք երկրորդ կյանք եւ ոչ պակաս կարևոր առաքելություն են ստանձնում։ Համացանցային հարուստ նյութը եւ էլեկտրոնային գրքերի աշխարհը Թեղուտի եւ Շնողի գրադարանների այցելուների համար մատչելի դարձնելով։ Մենք լավ գիտենք, թե հիմա ինչ վիճակում են մարզային գյուղական գրադարանները, գիտենք, թե ինչ ծանր հիմնախնդիր է անընդհատ համալրված պահել անհրաժեշտ գրականությամբ այդ գրադարանների ֆոնդերը, դրա համար մեկ այլ ելք է մեզ բոլորիս համար համացանցային աշխարհը, համացանցային գրադարանները եւ այն տեղեկատվությունը, որ դուք դասական գրքի ձևով չեք կարողանում հայթայթել, որ չի կարողանում ձեզ համար գրադարանն ապահովել, դուք կարող եք ստանալ թվային տարբերակով։ Թեղուտի գրադարանը մոտավորապես 3000 կտոր գրականություն կա։ Գրադարանի վարիչ Թամարա Պետրոսյանն արդեն 31 տարի աշխատում է գրադարանում։ Նրա կարծիքով համացանցի միջոցով կհամալրվի գյուղական գրադարանում առկա գրականության պակասն ու նոր արտի գրականության նորությունների մասին գրադարանի ընթերցողներն այսուհետ առավել իրազեկված կլինեն։ Մեր աշխատանքներին շատ էր պետք, նույնիսկ անհրաժեշտ էր ժամանակակից գրադարանները առանց համակարգիչների հավասար է, ոչինչ կարելի այդպես ասել։ Շատ կան կարևոր գրքեր, եւ գեղարվեստական, եւ գիտատեխնիկական, շատ լավ գրականություն կա։ Չունեիք իսկ դրանից, թե ունեիք։ Դրանից ունեինք, մաշվել էր, կամ կան գրքեր, որ չունեինք, օրինակ Զորյանի Վարազդատը չեմ ունեցել, պահանջը շատ այլ էր երեխի մոտ, հիմա կա գրքերի մեջ։ Շատ շնորհակալ եմ մեզ այսպիսի հաճելի նվեր անելու համար։ Գրադարանների նվիրատվություն անելուց հետո Պաշտպանենք Թեղուտը սոցիալ-տնտեսական բնապահպանական հասարակական կազմակերպությունը ձեռնամուխ եղավ «Մաքուր պահենք մեր հողնու ջուրը» ակցիա երկրորդ փուլի իրականացմանը, որի շրջանակներում պետք է մաքրվեին ու ցուցանակներով կահավորվեին Շնող գետի մերձակայքի հուշախփյուրների տարածքները։ Արման Ժնիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։